Բայց ես ելներ։ Պողոս Առաքյալ Թեսաղոնիկեցիներուն գրված առաջին թուղթի վերջին համարներուն մեջ խրատներ կտա, կհորդորե, եւ այդ խրատներու ընթացքին նաեւ հանկարծ խնդրանք մը կհայտնե, եւ Թեսաղոնիկեցիներուն կսե. Եղբայրներ, աղոտ կրեք մեզի համար։ Հաճախ, երբ որ աղոտքի մասին խոսինք, կակնկալվի, որ հովիվներ, քարոզիչներ, Սուրբ գրքի ուսուցիչներ անոնք աղոթեն անդամներուն համար, աշակերտներուն համար, եւ անգամներ լսած են, որ կտրամապանվի, թե անոնք ավելի լավ գիտեն Աստծո խոսքը, երբեմն ոմանք կսեն՝ դու Աստուծո ավելի մոտ ես, ավելի հոգևոր ես։ Եվ կերպով կարծես ակնկալիքը այն է, որ մեր կողմեն աղոթքներ բարձրանա ժողովրդի համար առաստված։ Հոս Առաքյալ կսե, թե դուք աղոթեցեք մեզի համար։ Որպես հոգևոր մշակ, որպես Աստուծո ծառա, այո, մեր պարտական պատասխանատվությունն է, պարտականությունն է աղոթել անդամներու համար, աղոթել Աստուծո գործի համար, աղոթել աշխարհքի վիճակի եւ եկեղեցիներու, նաեւ ընտանիքի, մեր ընտանիքի եկեղեցու անդամներու եւ ընտանիքներու համար։ Հոս Առաքյալը աղոթք կխնդրե։ Ոչ միայն հոս, այլ ուրիշ տեղեր, ուրիշ թուղթերու մեջ Առաքյալը դարձյալ գդիմե եւ կսե, որ մեզի համար աղոթեցեք, եւ տեղ մնալ շնորհակալություն կհայտնե եւ գսե, որ ձեր աղոթքները մեզ ազատեցին, ազդեցություն ունեցան մեր կյանքին վրա։ Առանց կասկածի իրարու համար աղոթելը հովիվի Աստուծո մշակի գործն է, բայց դրա հետ միասին բոլորս կանչված ենք իրար համար աղոթելու։ Հովիվը սոսկ իր պաշտոնի պատճառով ավելի առանձնաշնորհյալ չէ ազդեցիկ աղոտ կնելու Աստուծո միջնորդությունը խնդրելու։ Մենք ավետարանականներս կհավատանք բոլոր հավատացյալներու քահանայությանը, եւ այս պարագային կնշանակե, թե բոլորս կանչված ենք, կրնանք եւ պետք է, որ իրար համար աղոթ կնենք, նաև ոչ միայն մեր ընտանիքի համար, ոչ միայն մեր անձնական հարցերու համար, այլ նաև մեր շրջապատին համար, Աստուծո գործին համար, հոգևոր մշակներու եւ հոգևոր առաջնորդներուն համար։ Կուզեմ մի քանի օրինակներ հիշել Պողոս Առաքյալի կյանքեն։ Պողոս Առաքյալը Կողոսացիներուն կսե եւ կսե, որ աղոթեցեք մեզի համար, որպեսզի Աստված խոսքին դուրը բանա մեզի Քրիստոսի խորհուրդը հայտնելու, եւ կշարունակե ու կսե, որպեսզի հայտնեմ Զանիկա, ինչպես ինձի կվայել է խոսիլ։ Թեսաղոնիկեցիներուն ուրիշ տեղ երկրորդ թուղթին մեջ Առաքյալը կսե, աղոթեցեք, որպեսզի Տիրոջ խոսքը հառաչանա ու փառավորվի ամեն տեղ, ինչպես ձեր մեջ, եւ կշարունակե, որպեսզի անիրավ չար մարդոցմե ազատինք։ Պողոս Առաքյալ Կորինթացիներուն կգրե եւ շնորհակալություն կհայտնի, կսե, որ ժամանակ մը կար, որ շատ քեշ վիճակի մեջ էինք, անակնկալ դժվարությունների մեջ ենք անցնեինք, բայց վիճակը այնպես էր, որ մենք կարծես թե մահվնե փրկվեցանք, եւ կսե, որ այս բոլորը մենք ազատեցանք մեզի համար ձեր ըրած աղոթքին օգնությամբ։ Եվ կերպով Առաքյալը կսե, որ քանի որ դուք հիշեցիք եւ մեզի համար աղոթեցիք, մենք Աստուծո շնորհք վայելեցինք։ Սիրելիներ, հովիվները, Աստուծո գործիչները պիտի աղոթեն անդամներուն համար, նույն ժամանակ դուք յուրաքանչյուրդ Առաքյալը կքաջալերե, եւ մենք կխնդրենք, կդիմենք, որ աղոթեցեք մեզի համար, աղոթեցեք, որպեսի խոսք տրվի Առաքյալը կսե, աղոթեցեք, որպեսի առիթներ առաջանան, աղոթեցեք, որպեսի մարդոց սիրտը բացվի, խոսքը եւ ծառայությունը արդյունք ունենա, աղոթեցեք, որպեսի նեղությունների մեջ դիմանանք, աղոթեցեք, որպեսի Աստված նեղություններու մեջ իր ծառաներին
պահե եւ պաշտպանե։ Աղոթեցեք, որ Աստուծո ծառան խոնար մնա եւ Աստուծո շնորհքին վստահե եւ չհպարտանա։ Սելիներ, կուզեմ կոչենել ձեզ բոլորին, որ որպես ձեր հոգևոր պարտականություններեն մին աղոթեցեք ձեր հովիվներուն եւ հոգևոր գործիչներուն համար։ Աղոթեցեք, որ Աստված մեզ ալ խոսք տա։ Կուզեմ խոստովանել, որ ամեն շաբաթ քարոզելը եւ սերտողություն պատրաստելը դյուրին չէ, եւ մենք կարիք ունենք Աստուծո առաջնորդության եւ օգնությանը։ Մեզի համար երբեմն որպես հովիվներ դժվար վիճակներ կառաջանան, ընտանեկան հարցեր կան, հարաբերություններ ու դժվարություններ կան եւ մարդիկ կվստահեն եւ այս բոլորը մեզ հետ կբաժնեցեն եւ հավատացեք, որ երբեմն դժվար է, որ միշտ լսես ընտանիքներու դժվարություններու մասին, մտածես թե ինչ կրնաս լինել, երբեմն շատ դժվար է որոշում տալ, երբեմն չես գիտեր որ ուղությամբ առաջ երթալ, ինչն ես, առանց կասկածի որպես հովիվներ մենք այս բոլոր վիճակներու մեջ կաղոթենք Աստծո առաջնորդությունը եւ զորությունը կխնդրենք, բայց նաեւ երբ որ դուք աղոթեք, դա կազդե մեզ վրա եւ մեր ծառայության վրա։ Մենք կարիք ունենք Աստուծո շնորհին վստահելով խոնարհությամբ շարունակենք մեր Աստվածահաճո ծառայությունը եւ դա առանց կասկածի մեր խոնար աղոթքներու արդյունք է, բայց նաեւ կկարոտենք ձեր աղոթքները, որպեսի կարենանք այդ ձևով շարունակել մեր ծառայությունը։ Սելիներ, մենք ալ տկար մարդիկ ենք, մեզ համար ալ փորձություններ կա, մենք ալ երբեմն ընտանիքի մեջ, անձնական կյանքին մեջ մարտահրավերներու առջև կեցած ենք, եւ երբեմն կհոգնենք, երբեմն կտկարանանք, երբեմն կհուսահատենք։ Ուրեմն սելիներ, շարունակեցեք աղոթել ձեր հովիվներուն համար, Աստուծո գործիչներուն համար, ձեր առաջնորդներուն համար, եւ վստահ եղեք, որ այդ աղոթքները մեծ ազդեցություն ունեն Աստուգործի մեջ, եւ կուզեմ շնորհակալություն հայտնել այն բոլորին, որ մինչեւ հիմա հիշած են եւ աղոթած են։ Սո աղոթենք իրարու համար, Աստված հրաշքներ կգործե, երբ որ Աստծո ժողովուրդը կաղոթե իրար համար, հովիվը անդամներուն համար, անդամները հովիվին համար։ Աստված օրհնե բոլորիս սիրելիներ, ամեն։